Բարև ձեզ, մենք այսօր դա Սան Անդրեաս ենք խաղալու եւ կատարում ենք հեծանիվով դրույթներ։ Ահա, հիմա տեսնենք առաջին դրույթը։ Հենց այս կլոր տեղում կանենք, ինչպես տեսնում եք։ Հայ դեմի ռույլը բացած է, ինչպես տեսնում եք, ինչ գեղեցիկ։ Ունեմ հիմա գնում։ Տեսնում եք հիմա։ Հիմա չի ստացվում։ Մի ջոպե հայ։ Մի վարկյան։ Ինչպես էր թռնում այլ։ Հիմա մենք գնանք եւի փողոց արդեն այ գնանք։ Ես ճիշտ մի շատ գեղեցիկ skills անգլերենով ասեք։ Մաստոշնի ամեն մի քաղաք գրում է Los Santos։ Մի վաճանով հակի փողերը չես տամ ձեզ։ Այդ զենքերը մի վաճան փողից թո տեսնի։ Հա, պետք է իջնեմ հենց անիվից։ Ոչ։ Հիմա ես այստեղ բասկետբոլի դաշտում, այո, բասկետբոլի դաշտն է սա, կանեմ դրույթներ։ Ես հիմա, վախ, ստացվեց ինձնով, մի վարկյան, վարկյան կնում, ինչպիս է գեղեցիկ է, ինչ է կատարվում փողոցում։ Տեսնում եք ինչ է անում Հայկը։ Հայկ, արի մարդկանց ցույց տանք մեր ավտոնետի դրիֆտը հենց հիմա։ Մի վարկյան, տես ինչ եմ անում ես։ Նայեք ինչ էր անում Հայկը, մի համ։ Նայեք։ Նա Հայկը հավաքում է գոնկայի ավտոյի կոդ։ Անցած անգամ մենք ձեզ ցույց տվեցինք ավտոյի կոդերը, հիմա նորից ցույց կտանք։ Ավտոների կոդը ուղղակի վարկյան ավտոմոտո, նայեք։ Ուշադիր նայեք, հիմա իշնեմ ինչ ներքև զենքեր, այս երեք հատ իրար է սամալյոտ, նայեք։ Կարող եք ստոպ տալ մեր վիդեոն եւ նայել, էլ է, հա, հետ չտակ։ Եվ այզակ մին կարող է իմանաք, միլցաներ չեն լինում, այստեղ եղանակ պարաշուտ, թռչող սարք։ Հիմա դրանց ԵՑ գա, Ա, Ի, Ժ, Պ, Վ, Զ, Ք, Պ եւ այս մեկը։ Հիմա ես կանգնել եմ, հիմա ես ես նա հավաքում Հայկը։ Եվ հիմա։ Տեսնենք, ինչ դուք։ Հենց այստեղ են դրիֆտները կանենք, որպեսզի ամեն այստեղ ոչ մեկ մեզ բան չի անում։ Նայեք։ Գեղեցիկ է անում արդեն։ Նայեք, թե հիմա ինչի անում, կարող է եւ ակերը։ Մողակի մի հատ հեծանիվին տանենք այստեղից։ Եվ հիմա ես կփորձեմ։ Կտտվում ես։ Լսեք, ավտոմեքենան պտտվում է եւ ծուխ է հանում։ Կարճ ասած փոշի։ Արեն Ահա
մի քիչ էլ փողոցներով անեմ դրիփտ եւ մենք այսօր կավարտենք ինչ որ բաց տեղ գտնենք հիմա հայկ իս մեքենաները ինչ են ուզում մեզանից սկսեմ մի հատ այս ավտոյի արագություն տեսեք թե ինչպեսի էկրան տեսնում եք ինչ է լինում եւ դրիփտ նորից կանենք Իսկ հաջորդ անգամ մենք ձեզ ցույց կտանք օդանավակայանի թրիչք դեպի ծովի վրա։ Եվ արագություն տեսեք, արագությունը տեսեք այստեղ ինչ է լինում ավտոմեքենան, այստեղ նայեք եւ տեսնում եք մարդկանց գտնելով ավտոմեքենանը դաժե բարձանում է վերև։ Տեսեք Վերջի անգամ պտույտ եւ մենք կվերջացնենք մի րոպեով ավտոն կառուցենք հեսոյամ տեսեք փողերը ցույց տուր հայկ նորից ավելանում են կյանքերը տեսեք ինչպես է դրիփ եղեցիկ էր վերջի անգամ այսպես անում ինչի անում մեքենան ինչի անում մեքենան եւ տեսեք Եվ վերջ այսօր ասկան ձերետ էին Հայկը և Ալենը։ Տեսչում։